Սիրելի ընկերներ, վերջին օրերը շատ է խոսվում ընտրությունների օրը ընտրախախտումների վերաբերյալ, փաստահեն, տեսախցիկներով ամեն ինչով արձանագրված, բայց ես կուզենայի խոսել նախընտրական բռնաճնշումների մասին, խախտումների մասին։ Ճիշտն ասած, մենք կուսակցությամբ ունեինք այն դիրքավորումը, որ այդքան չէինք աղաղակում, բարձրաձայնում այն լայնամասշտաբ բռնաճնշումների մասին, որ տեղի է ունենում մեր թիմակիցների նկատմամբ, որովհետև համարում էինք, որ դա իշխանությունների օրակարգն է մեզ հետ տանելու մեր օրակարգից, պայմանական, եթե մենք կարող ենք գնալ մի մարզ գյուղացիների հետ շփվելու, մեր ծրագրերը ներկայացնելու, նրանք փորձում են մեզ տանել մի դատարանի դիմաց կամ քննչականի դիմաց ու կանգնել, իսատարում են մեր ընկերների։ Ես համարում եմ, որ մեր ընտրած մարտավարությունը ճիշտ էր, որովհետև մենք տանում էինք մեր օրակարգը, իսկ մեր թիմակիցները ստանում են լիարժեք ու ստանում են իրավաբանական աջակցությունը, իսկ քաղաքական տեսակետից մենք գնում էինք մեր օրակարգով չտրվելով Նիկոլ Փաշինյանի թելադրած օրակարգին։ Եվ ուզում էի նշել, որ երրորդ հանրապետության Հայաստանի պատմության մեջ երևի նման մասսայական բռնաճնշումներ նախընտրական շրջանում երբևէ տեղի չեն ունեցել։ Հարյուրավորների կանչում էին քննչական, հիմա այժմ ես նաև կարող եմ ասել, որ ինքս եւս կանչել էին ինձ քննչական կոմիտե հարցաքննության, ես դրա մասին անգամ հանրային չեմ ասել, երևի թե Հայաստանի Հանրապետության գլխավոր ազգային սպառնալիքն էի ես, կամ գուցե նրանք կարծում են, որ ես եմ, կանչել էին հարցաքննության, եւ բոլոր թիմակիցները առնվազն կանչվել էին, եւ մեծ մասին արդեն իսկ տեղում ազատ էին արձակում, որովհետև որևէ հիմք չկար նրանց նկատմամբ վարույթ հարուցելու, բայց դա նրանք ձգտում էին այդպիսով մեզ շեղել մեր օրակարգից, նեյտրալիզացնել որոշներին եւ այլն, բայց ուզում եմ ասել, որ մեր ընկերները, օրինակ նույն Ալիկա Ալեքսանյան, հիշում եմ, որ դատի օրը փաստաբանի միջոցով փոխանցել էր, որ մենք դատարանի դիմաց չկանգնենք, այլ գնանք հանգստանալու, որովհետև հաջորդ օրը շատ կարևոր օր է, կամ նույն մյուս մեր ընկերները կոչով էին դիմում մեզ, որ չգնանք դատարանի դիմաց կանգնենք, այլ գնանք իրազեկման, այսպիսի թիմեր, եւ մի թիմ, որը որ ձևավորվել է ընդամենը 4 ամիս առաջ, որպես կուսակցություն, այդքան բռնաճնշումների ենթարկվելով կարողացել է պահպանել այն կորիզը, կարողացել է պահպանել իր կառուցվածքը եւ մտնել ընտրապայքարի մեջ եւ արժանապատիվ կերպով անցնել այդ ամբողջը, ինձ համար շատ կարեւոր հանգամանք է։ Ես ինքս երբևէ չեմ եղել կուսակցական, երբևէ, սա ինձ համար առաջին կուսակցական փորձն է եւ ինձ համար նորություն է, նոր դաշտ է։ Եվ ես պարզապես հիանում եմ մեր կուսակցության անդամներով, նրանցով, ովքեր որ չեն կոտրվել ու գեթ մեկը անգամ չի եղել, որ այս ամբողջ ընթացքում, այս բռնաճնշումների ընթացքում ասի գուցե սա չանենք, որովհետև կարող է բռնաճնշումների ենթարկվենք, հետքայլ ոչ մեկ չի տվել։ Այսպիսին է ուժեղ Հայաստանը, ուժեղ Հայաստանի թիմը եւ այդպիսին է լինելու ուժեղ Հայաստանը, որը որ մենք կառուցելու ենք, որովհետեւ մենք ունենք քաղաքական որոշում, որ պայքարը շարունակվում է։ Երկար ստացվեց, ամեն դեպքում կարիք ունեի ձեզ հետ խոսելու այս մասին, հետագայում եւս կխոսեմ այն կարևոր, թեկուզ եւ դետալային, բայց իմ կարծիքով կարևոր հանգամանքների մասին, որոնք որ ժամանակին չեմ հասցրել ձեզ հետ կիսվել, իսկ հիմա կխոսեմ։ Շնորհակալություն։